Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, բարև ձեզ։ Ե՞րբ եք ստացել լաբորատոր սարքերը։ Հասցրել եք օգտագործել։ Դպրոցը վերանորոգում է։ Դեկտեմբերից հասցրել եք օգտագործել։ Քանի հատ կոլբա է ջարդվել։ Չէ, շատ չէ, մի հատ կամ երկու հատ։ Մի հատ, երկու հատ, ուրեմն քիչ եք օգտագործել։ Որտեղ եթե օգտագործենք, ջարդվելը անխուսափելի է, չէ՞։ Մենք հիմա առծերի ենք անում, կոտայքը առաջ կա։ Այս ամիս է, չէ՞։ Այո, այս ամիս պլանավորված է, դե հունվարի 26-ից է, որ մեր դպրոցում ենք, ինչ որտեղ դրանով էլ պայմանավորված։ Հա, շատ լավ։ Շատ լավ, ես նախորդ անգամ որտեղ էինք, այդ ասեցի, դրանից էլ պետք չի նեղվել, որովհետև հիմա օրինակ դուք քիմիայի ուսուցիչն եք եւ քիմիայի եւ կենսաբանության, այսպիսի լաբորատոր նյութեր, դուք քանի որ ստաժով ավելի մեծ ստաժ ունեք, այսպիսի լաբորատոր նյութեր ե՞րբ եք հիշում, որ ստացել է դպրոցը վերջի անգամ։ Հիմա սա բանի համար եմ ասում, ես նկատի ունեմ այդ, ես հասկանում եմ հետևյալը, դուք քանի տարի եք աշխատում։ 39 տարվանից, լավ, 30 տարում չի, ստիպված եք եղել, ստիպված եք եղել, դուք մեղավոր չեք, ստիպված եք եղել առանց լաբորատոր նյութերի դասեր անցկացնել, եւ դա արդեն 30 տարվա սովորություն է։ Բոլորս պետք է հասկանանք, որ ջանք պետք է ներդնենք, որ սկսենք լաբորատոր, որտեվ 30 տարվա ռուտինը հեշտ չի փոխել։ Ով լինի, մեզնից ով լինի, այսինքն չի եղել 30 տարի, մեկ էլ եկել է։ Ինքը այս պահի դրությամբ օտար նյութ է դասարանում։ Օտար նյութ է, ինչքան իրան դեռ պետքա դարձնել, բանի հարազատ պետքա դարձնել, իր հետ պետքա դեռ շփվել, հարաբերվել, բայց այդ պետքա գիտակցել, նեղվելու բան չկա։ 30 տարվա ռուտինը չես կարա մի ամսում, երկու ամսում, երեք ամսում փոխես։ Հələ եւ դեռ հələ մենք երկար պետք է աշխատենք, որ մեր գիտակցության մեջ այն, որ առանց լաբորատոր նյութի քիմիա չկա, այդ գիտակցությունը բան լինի, որովհետեւ այո, եւ մենք շնորհակալ ենք դրա համար, որ այդ նյութի բացակայության պայմաններում մեր դպրոցները, մեր ուսուցիչները աշխատել են։ Հակառակ դեպքում կարող են ասեն, գիտեք ինչ, հնարավոր չի քիմիա դասավանդել նորմալ մակարդակի առանց փորձնական աշխատանքի։ Պետություն, դու կապահովես, մենք էլ կապահովենք։ Բայց մենք շատ շնորհակալ ենք ձեզնից, որ դուք այդ պայմաններում արել եք։ Հիմա այս հնարավորությունը կա, ընդ որում չի ընդհատվելու սա։ Սա արդեն կոլբան ջարդվեց, չեմ ասում տենց։ Որոշակի ժամանակ էլի կստացվի։ Մենք հիմա պետք է հասկանանք, որ քիմիան էնա, որ աշխարհագրությունը, կենսաբանությունը, որ լաբորատոր նյութի հետ է, այնպես որ մենք էլ իմացեք, որ կառավարությունը, նախարարությունը ձեր կողքին է, որ เปզի դուք այդ 30 տարվա ռուտինը կարողանաք հաղթահարել եւ արդեն նոր ռուտինի մեջ մտնենք, որտեղ բանը այս գործիքները, գործիքների հետ աշխատանքը արդեն կներեք մկանային հիշողության նման բան է դառնում, որը ինքնաշխատ ձևով աշխատում է։ Մեր զուգահեռ պատրաստվում են նաև տեսադասերը, պարոն վարչապետ, փորձեր են նկարահանում, որ ուսուցիչները կկարողանան նայել ավելի։ Մեկ էլ, հա, մեկ էլ էս շատ կարևոր է, որ այս բաներում բոլոր սեղանների տակ վարդակներ կան, որովհետև էլեկտրական մանրադիտակները բան միանան, որ որպեսզի դրան հատուկ ջուրը գալիս է։ Պարոն վարչապետ, այստեղ որ տեսնում եք, բոլոր կոմունիկացիաները այդ հատվածում։ Շատ լավ։ Այս հատկապես որ նորակառույց չի, կարևոր է, որ կարողացել ենք անել։ Բայց այս նախագիծն էլ հələ որ ոնց որ վատը չի։ Այս որ թվին է կառուցվել դա։ Էլ 70-ականներին ինչքան մոտիկ է, այնքան նախագիծը ավելի լավ է։ Բա սանհանգույցները չնայենք մենք։